այսօր մեզ է միացել Լուսավոր Հայաստան Կուսակցության նախագահ, հատուկ հանձնարարություններով նախկին դեսպան Էդմոն Մարուկյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մարուկյան, նախ մի քանի բան արտաքին օրակարգին վերաբերող, նախ ուզում եմ հարցնել թարմ տեղեկությունը Բայդենի նամակի հետ է գնանք, ինչի մասին են դրանք։ Գիտեք, ես կարծում եմ այն անգլերեն ասած outdated է, ինչի, որովհետև, այսինքն ժամանակ անցել է դրա, որովհետև արդեն Ալիևը իր նախապայմանները այնպես է կառուցել, որ հնարավոր չէ այդ նամակում ասվածը կատարել։ Ես այդպես եմ անցալում, ինչու, որովհետև նամակը այն մասին է, որ մինչև տարեվերջ խաղաղության պայմանագրի վիճելի դրույթները հասցնել փոխզիջման եւ ստորագրել։ Սակայն Ադրբեջանի մոտեցումը շատ հստակ ձևակերպված է, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը պետք է փոխվի եւ պետք է նախաբանը այնտեղից հեռացվի անկախության հռչակագրի հետ կապված, եւ հետեւաբար իրենք չեն ստորագրի խաղաղության պայմանագիր, քանի դեռ դա չի արվել։ Ավելին, նաեւ նրանք պնդում են, որ եւս 4 կետ, 17 կետերից 4 կետ համաձայնեցված չեն եւ չեն կարող գնալ կիսատ լուծումների եւ այդ կիսատ լուծումներով ստորագրել խաղաղության պայմանագիր։ Այսինքն նրա Բայդենի ադմինիստրացիայի հորդորը դա ի կատար ածվելու հնարավորությունը Ադրբեջանը փակում է։ Եվ նաեւ այստեղ շատ կարեւոր է, որ արձանագրենք, որ Բայդենի ադմինիստրացիան գնացող ադմինիստրացիա է, բոլոր պարագաներում այն գնացող է, եւ հետեւաբար փորձում է ինչ որտեղ ինչ ներդրում ունեցել են իրենց այս 4 տարիների ընթացքում, դրանք ավարտին հասցնել։ Սակայն որքանով կա ճնշում Ադրբեջանի վրա Միացյալ Նահանգներից, որ Ադրբեջանը հրաժարվի այդ կեղծ արհեստական օրակարգերից եւ ստորագրի խաղաղության պայմանագիր, մենք տեսնում ենք, որ այդ ճնշումները, եթե անգամ կա, դրանք բավարար չեն, կամ բացարձակապես չկա որևէ ճնշում։ Ադրբեջանը տոտալ կոմֆորտի մեջ է եւ Միացյալ Նահանգները հրաապարակային իր խոստումները սանկցիաներ կիրառելու, Ադրբեջանին պատժելու կապած էթնիկ զտման դեպքում Լեռնային Ղարաբաղում որևէ բան չի արել, չի պահպանել։ Եվ Ադրբեջանն էլ բնականաբար տեսնում է, որ իր գործողությունները որևէ ձևով անբարենպաստ հետևանքի չեն բերել իր համար, եւ Բայդենի նամակին ինչու պետք է նրան կարձագանքեն կամ ինչ պետք է անեն։ Նույն նամակը եկել է Հայաստանի։ Նույն ապավանդա։ Հայաստանը այստեղ այս առումով բան չի կարողանալ, եթե խոսքը գնում է համայնությունը փոխելու մասին։ Չէ, ես գալիս եմ այն մտքին, որ տարեվերջ ո՞նց փոխի համայնությունը։ Հասկանալի է, ես գալիս եմ այն մտքին, որ ամերիկյան առաջարկի մեջ, նախաձեռնության մեջ կա փոխզիջում արտահայտություն։ Այո, ո՞ւմ է ուղված։ Նայեք, փոխզիջումը նշանակում է, որ կողմերը գնում են զիջումների։ Հայաստանի Հանրապետությունը եկեք նայենք, այն ինչ ունի զիջելու։ Ինչ ամենացել որ զիջի էլի, իր զիջելու մենյուից ինչ ունի զիջելու, որ չի զիջել։ Մենք նայենք, անգամ վարչապետի ելույթին կարող ենք հողում անել մակում, որտեղ նա ասաց, որ եթե խաղաղության պայմանագիրը հակասի սահմանադրությանը, ապա մենք պատրաստ ենք նաև գնալ սահմանադրությունը փոխելու։ Հիմա դա հասկացել եք, ակնարկ նաև փոխելու սահմանադրությունը։ Չէ, այդ պրոցեսը կա, դրա մասին քննարկումները կան։ Սահմանադրության փոխելու պրոցեսը կա, բայց դա տարեվերջ չի կարող։ Ահա, դա ժամանակի մեջ, եւ դա երևի ավելի լավ գիտակցում են ամերիկացիները, որ ասում են, չէ՞։ Բայդենի ադմինիստրացիան չի տեսնելու Հայաստանի սահմանադրության փոփոխությունները, որտեղ այն հնարավոր չի անել, մինչեւ այն պահը, երբ որ ադմինիստրացիան գնալու է այլևս պատմություն։ Այս բովանդակությամբ չի տեսնելու նաեւ խաղաղության պայմանագիր։ Այո։ Այո։ Եվ դա նույնպես գիտեն ամերիկացիները։ Ես կարծում եմ գիտեն, լավ հասկանում են։ Ինչու են անում։ Նաև չի բացառվում այստեղ, որ կան նաև այլ խորքեր բանակցային պրոցեսի, որոնք մեզ հայտնի չեն, որոնք գաղտնի են, թե այլ ինչ զիջումներ են կողմերից պահանջում։ Այդ զիջումներից մեկը կարող է լինել, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է հրաժարվի Ադրբեջանի դեմ ներկայացրած բոլոր գործերից, մարդու իրավունքների եվրոպական դատարանում, ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանում, որտեղ այդ գործերում հստակ արձանագրումներ կան Լեռնային Ղարաբաղ ձևակերպումներով, եւ 2 օր առաջ Ադրբեջանի Միլի Մեջլիսի փոխնախագահը հայտարարեց, որ պետք է Հայաստանը նաեւ այդ իմաստով կատարի իր պարտականությունները եւ հրաժարվի այս մտեցումներից։ Ինչու՞ չեմ բացառում, որ դա կարող է լինել նախապայման։ Մենք չունենք հիմա փաստեր, չէ՞, բայց գիտենք, որ այդ հրետորաբանությունը գալիս է Ադրբեջանից։ Եվ այստեղ նաև ես կներեք ավելացնեմ, որ նաև ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահությունը լուծարելու Հայաստանի կամքի մասին է, որ Հայաստանը
Ադրբեջանն ասում է, «Ալի միասին դիմենք, լիակը Միսկի խմբի համանախագահությունը լուծարենք»։ Այսինքն դեռ մեզանից սպասվող բաներն եմ ես ասում, որ Ադրբեջանից այս մտածումները առաջ են մղվում։ Լավ, դե բերեք մի երկու բան էլ ենթադրենք ադրբեջանական կողմի փողզիչումներից։ Տեսեք, ադրբեջանական կողմի իմաստով պետք է սկսեմ այնտեղից, որ Ադրբեջանը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը չի ճանաչել։ Ճանաչել է, թող ճանաչեն, գոնե Հայաստանի Հանրապետության տարածքային։ Դա կլինի փողզիչում։ Հիմա տեսեք ինչ է տեղում, այսինքն Հայաստանը գնացել է ճանապարհով եւ ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 40 կիլոմետրով։ Ադրբեջանը չի ճանաչել։ Հայաստանը գնացել է փողզիչման, այսինքն փողզիչման չէ, եւ իր զորքերը դուրս է բերել այսպես կոչված 4 գյուղերից։ Ադրբեջանը իր զորքերը դուրս չի բերել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներից, որոնք օկուպացված են դե արդեն 3 տարի, 3 տարուց ավել։ Ադրբեջանը ազատ չի արձակում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ հանդիսացող ռազմագերիներին եւ նաեւ Լեռնային Ղարաբաղի նախկին ղեկավարներին, ովքեր նույնպես ռազմագերու կարգավիճակ ունեն, ես կարծում եմ իրավաբանորեն։ Եվ Ադրբեջանը նաեւ 40 կիլոմետրով չի ճանաչել Հայաստանի Հանրապետությունը։ Սրանք քայլերն որ պետք է անել, եւ նաեւ ես այստեղ շատ եմ կարևորում, որ Ադրբեջանի պարտավորություններից է նաեւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վերադարձի իրավունքի հարցը, որը Հայաստան պետությունը չի բարձրաձայնում, բայց դա Ադրբեջանի Հանրապետության պարտավորություններից է։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը իրավունք ունի միջազգային իրավունքի համաձայն վերադառնալու իր հայրենի բնորան։ Ինչ կարգավիճակով, ինչ մեխանիզմներով, ինչ անվտանգային երաշխիքներով, սա նույնպես քննարկման առարկա է, եւ չի կարող Հայաստանի Հանրապետությունը փակել այդ թեման, այլ միջազգային իրավունքի մաս է։ Այդ ժողովուրդը իրավունք ունի։ Դե չի բացառում, ստեղծվի մի այնպիսի իրավիճակ, որ դա Հայաստանից կախված էլ չլինի։ Նայեք, դա ժողովրդի իրավունքն է։ Այդ ժողովրդի իրավունքը ինչպես կբարձրաձայնվի։ Մինչև Լեռնային Ղարաբաղի պատերազմը եւ անգամ դրանից հետո այդ ժողովրդի իրավունքները ներկայացրել է Հայաստանը։ Ես նկատի ունեմ նաեւ, որ միջազգային իրավունք այսպիսի վատար վիճակում չի լինի, չէ՞, թեական ժամանակը գա։ Աշխարհը փոխվում է, բաներ են փոխվում, իրավիճակներ են փոխվում, Հայաստանում կարող է իշխանություն փոխվել եւ այդ իշխանությունը գայ վասի օրից մարդիկ իրավունք ունեն վերադառնալու։ Լավ։ Ինչու են ֆիքսվել տարեվերջ արտահայտության վրա։ Որտեւ իրենց ադմինիստրացիան գնում է։ Նոյեմբերի 5-ին ԱՄՆ-ում որոշվելու է ով է ղեկավարը ապագա, որից հետո գործող ադմինիստրացիան սկսում է անցումային փուլ, սկսում է գործերի հանձնումը նոր ընտիր ադմինիստրացիային։ Այդ դեպքում իրենք ժամանակ ունեն մինչև տարեվերջ։ Եվ հունվարի, եթե չեմ սխալվում, 20-ին ինագուրացիան, ճիշտ։ Եթե արտարոց ոչինչ տեղի չունենան։ Իմ վարչակազմը պատրաստ է ձեռնարկել համարձակ նախաձեռնություններ, դա Բայդենի նամակից մեջ բնում է, որոնք կօգնեն հարթել ճանապարհը դեպի խաղաղություն։ Այսինքն համարձակություն կպահանջվի նաև ամերիկյան կողմից։ Դե ուրա որ համարձակություն անեին, օրինակ սանկցիաներ կիրառեին Ադրբեջանի ղեկավարության նկատմամբ, պետության նկատմամբ չեմ ասում, ղեկավարության նկատմամբ։ Հիմա վաղուց այս խնդիրները լուծված էր։ Բայց ի՞նչ է տեղի ունեցել, իրենք իրենց խոսքը չեն պահել։ Իրենք Հայաստանին հույսեր են տվել, որ կլինեն սանկցիաներ, թույլ չենք տա, որ Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտման ենթարկվի։ Այնպես չի կարող լինել, որ դուք ճանաչեք եւ ձեզ չճանաչեն, բայց այդ ամեն ինչը տեղի ունեցա, չէ՞։ Մենք հիմա գործ ունենք մի թղթի հետ, որի վրա անտեղի գլուխ են կոտրում։ Գիտեք, որևէ ծախսված էներգիա չի կարող համարվել անտեղի, բայց մենք ունենք իրավիճակ, որ կիսատ լուծումներով մենք չենք կարող երկարատև կայուն խաղաղություն բերել։ Եվ Հայաստանի առաջարկը, որ եկի կիսատ լուծումներով ստորագրենք, դա սխալ առաջարկ է։ Ընդհակառակը մեր կողմը պետք է պահանջի, որ այդ 4 կետերը համաձայնեցվեն եւ նոր ստորագրվեն։ Բայց դա պահանջում է Ադրբեջանը։ Ինչի՞ է մեր կողմը ընկել այդ թղթի հետևից, հասկանալով, որ այդ թուղթը չի ստանալու։ Եվ չի ստանում։ Որտեղ աշխարհի դասավորությունները փոխվում են շատ արագ։ Եվ միաժամանակ Հայաստանի իշխանության ներկայացուցիչը ասում է, ոչ մի պայմանագիր պատերազմի խոչընդոտ չէ։ Դա այսպես թե այնպես, այսօրվա աշխարհակարգն այնպեսին է, որ այս իրավիճակում, այո, որևէ թուղթ չի կարող լինել վերջնական լուծում։ Որտեղ վերջին հաշվով, լավ, ուրիշ բան ասեմ, հաշտեցման գործընթաց կա հայ եւ ադրբեջանցի ժողովրդների միջեւ։ Դա թղթով են հաշտեցնում։ Հաշտեցման գործընթաց չկա։
Deci, în așa hai jocuri mai ce ca zgâcum, vor să cântire lucrul meu artaj. Ce ca ați zgâcum? Hazara vor marti care în zgherezman nere thogele nere nai garabaum. Haur hazar îți avel mart, mă națele antum. Pakistan în dar cel marti. Ed marti care asta ni anzna gicien verzi. Im te vial nerov, harisun hazar îți zile hazar mart anzna gicien verzi. Zicând, ad lernai garabaui jocuri, ce am a câtfume si le vicecied. E venerea vor și da antese. Va fi să-mi citești, mă ce testul, nu știu care e tarță. Și nici ora asta n-a ci barța asta, nu e tarță ce ca. E tarță data ani vor roșu nerov ce ca. Noiembrie in nov ce ca. Nici of ce ca. Ova sunt lor cu vicin ce unii. Vă ți denk, ca la anume în Hiza Huțumul în ale, noiembrie in ei ne ori chetin humane, mă că o să ne extra masi. Păi, mânațați cheterii masi, nu vor jocuri să-i dea un cu nivela dar nu. Ești tu un tega prelu, vor închima candvum în amenor. Dramasin jos acțiuni și ca. Ancam mențin data partum bol, Joe Titanele Candumen enter. Uriperte data arbejani nerking gursne, data arbejani nerking gurse ci. Edvon sa amboc așa la data partuma Israelin, Gazan, Karukandane Luhamar, et Israelin nerking gurse ci, enter bana, arbejani nerking gurse. Nu, edvon se ha. Edvon hai asta în la rum. Hai asta în Rusian arțiun ca e sa menice. Merca ca ca nu sună pe ca pohfe simostov. Տպավորությունը թե որ մենք խոսենք, մենք կվնասենք Հայաստանին, ընդհակառակն է։ Մենք բանակցային խորք չունենք։ Մենք բանակցային խորք պետք է ապահովենք։ Հարցեր բերենք առաջ, որ կարողանանք պաշտպանվել։ Եթե մենք հարցեր չենք վերում առաջ, ամբողջ բանակցային քննարկումները Հայաստանի մասին է։ Հայաստանի տարածքային ամբողջականությունն է վիճարկվում։ Հայաստանի ճանապարհներն են վիճարկվում։ Հայաստանի տարածքն է վիճարկվում։ Մեր ժողովրդի իրավունքներն են վիճարկվում։ Նայեք, Հայաստանի խորհրդանը va vedea sume sa manazatman ca una care a arans cartezi. E cam drăguț. Hence, nu în pain adrebejani hortanum, hazna humba zeva vorbu. Zeva vorbu vele arte. N-a hazer nu humba, hazna humba. Adga mă uracan humba. Ai zic că nu în arvum e arte. Bă, ce faci, mijlope? Are mețean adrebejani vele dar ții mas. E simt că sa haina ingorțentațe, sa haucean mas ingorțentațe. Ai zic că acan hai cuțentaliste, incerea bine, nu cune ne sa minci ande. Înghos că au în ban mes dânel banii tereli în vârful. Tam mic ce testul, mic ce încasca în cea ca tărbun, ha? Da. American Colma, Hima că gang naev, Europa ca în vera vermunchin, asumen Hamazaine ca ai nici Adărbejana asume. Nec, ies mince mai sor, testumem, vor American Colma, nah, ins Washingtonul Maselen, vor Hayastane, pândele vor care au banacțel aranți mișnortnerii. E vrajarvel mișnortuțiuniți. Sunt dintre american mișnortuțiuniți, mă încrajarvel încă. Ce ca american mișnortuțiun? Vor te ca american mișnortuțiun? American cu o mie n-am acă, în ce masina? În ce n-am acă în mezcărel? Uzmem asem, este la așa de banele, anascanale, în samar. Eu să scăm eu american cu o mie resurs, jamana că ți-a axel. Հանդիպումներ կազմակերպելու, քննարկումներ անելու վրա, հա, բայց վերջին հաշվով իրենց ռեսուրսը ափսոս չէր, բա որևէ մեխանիզմ չկիրառվեց Ադրբեջանի նկատմամբ, որ Ադրբեջանն էլ հասկանա, որ ինքն էլ պետք է փոխզիջումների գնել, որ հայկական կողմը կարողանա փաստաթուղթ ստորագրել։ Չէ՞ միակողմանի գործընթացով արդարություն դու չես կարող վերել։ Այստեղ կա անհասկանալի պար, որ Միացյալ Նահանգները Ադրբեջանի դեմ որևէ գործողություն իրականացնելու դեպքում չէր երկնչի։ Չեր մտածի, չեր վարանի, ինչպես դա անել, բայց պարզվում է վարանել է։ Եվ դուք այնակ ինչի ձերնելով եք ասում, որ չեր վարանի։ Փաստ չունենք, որ վարանի։ Ոչ բան չի արել։ Որովհետև դա Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության պահանջներից մեկն է։ Եղել է, որ այդ պահանջի հետևից Միացյալ Նահանգները գնա եւ չհասնի այդ։ Չէ, հենց այդ եմ ասում, չի դրվել այդ պահանջը։ Ասենք որ պահանջ դրվեց, որ Ադրբեջանին պետք է ճնշել, որ գնա կոնստրուկտիվ լուծումների, վաղուց Ադրբեջանը գնացած կլիներ։ Չի ձևակերպվել այդ հանգամանքը։ Այսինքն հրապարակային հայտարարություններում, ԱՄՆ կոնգրեսի սենատի լսումներում եղել են քննարկումներ, որ Միացյալ Նահանգները երբեք չեն հանդուրժի էթնիկ զտում Լեռնային Ղարաբաղում։ Միացյալ Նահանգները չի շարունակի business as usual, այսինքն գործել, աշխատել Ադրբեջանի հետ այնպես, ինչպես նախկինում էր, ոչ գնում է էթնիկ զտումից, ագրեսիայից հետո։ Բայց մենք տեսնում ենք, որ ոչ բան չի եղել, շարունակում այս ամենը։ Լավ, մի պատողնանք Միացյալ Նահանգները։ Ռուսական լռությունը վտանգավոր լռություն է այսօր։
Rusakan lerutyun chka, Rusastan inch asum, asuma duk chek uzum meg mishnorteng, shat lav khosek yerkom. Tesak Lavrovi haytarutyun, Hayastane uzume ughi khosel Turkiayi het. Khosek asumen. Es danach ironia im tesnum poroshaki, ankerts asen, vor de ete karogek khosek, tenank et inch onts ek khoselu kam inch inch ek hangelu. Բայց մենք տեսել ենք, որ երկկողմ խոսակցության արդյունքում մենք միայն տալիս ենք, մենք միայն զիջում ենք, մենք բան չենք ստացել. Որ մեր փոխարեն Լավրովը խոսեր, չէինք դա։ Մեր փոխարեն չպետք է Լավրովը խոսեր, մենք պետք է խոսենք, բայց մենք պետք է խոսենք այնպիսի հարթակներում, որ եթե Լավրովը իրոնիայով է խոսում խնդրի մասին, այսինքն եթե առանց մեզ եք անում, կտեսնեք ինչ կլինի։ Հա, բայց դա դուզ գրեց, ինքն ինչ է դուզ գրեց, որ դու ասում ես, չէ, չեմ ուզում կոմիշնորությունը, ես առանց քեզ կարող եմ, իրանք էլ ասում են, հայ, վավ դե գնացեք։ Դու գտնում ես, որ պետք է այդ միջնորդությունը։ Ես գտնում եմ, որ մենք պետք է վերադառնանք նոյեմբերի 9-ի կոնցեպտին։ Որտեւ նոյեմբերի 9-ի կոնցեպտով մենք ստանալու բանը։ Նոյեմբերի 9-ի կոնցեպտը տապալված է, ինչին վերադառնա։ Չէ, տապալված է, բայց 9-րդ կետը ինչ են մեզանից ուզում։ Եթե տապալված է, մեզ ասում են 9-րդ կետը կատարեք։ Մեր վարչապետը ռուսական կապրիզ է, ուզում են իրենց։ Կապրիզ չի, մեզ կատարել են տալիս, վարչապետները ասում են կկատարենք, բայց մեր իմացած ձևով։ Այսինքն ուրա հայկական կապրիզը։ Չէ, ուրա հայկական կապրիզ չկա։ Ինչի հայկական կապրիզ չկա, որ դե դուք էլ ձեր բետերները վերցրեք, հետ գնացեք Լեռնային Ղարաբաղ, ժողովրդին էլ հետները տարեք, կգաք 9-րդ կետով կխոսանք։ Ուր է հայկական կապրիզը։ Գիտեք, կապրիզը բանը չի, դուրը փագել գնալով չի լինում, արհամարելով, բան այնտենց չլսելու տալով չի լինում։ Չէ, այս խոսքին պետք է արձագանքել։ Հիմա լավ, ռուսական կապրիզ կա, ադրբեջանական կապրիզ կա, Էրդողանի կապրիզ կա, հա, բամեն ինչ պետք է անենք, վերանանք։ Դեմեք ին պատկերացում, գնում ենք բոլոր հարտակներ, 3 գումարած 3, ինչ ենք փնտրում այստեղ։ Հիմա բրիքսի հետ ենք շփվում։ Չէ, նայ, դրանք կիսալուծումներ են։ Մենք բրիքսի հետ ինչ ենք շփվում, մենք բրիքս ուզում ենք անդամագրվենք։ Ուրեմն մեր օրակարգը պետք է ձևորել, մեր օրակարգը ոնա, բրիքս ուզում ենք անդամագրվենք։ Թե չենք ուզում, ինչ ենք անում բրիքսը։ Դե լավ, հարտակի օգտագործում։ Չէ, գնացել ենք, ինչ անենք։ Գնացել ենք, մասնակցում ենք։ Չմասնակցելն ու մասնակցելը նույն բանն են։ Տեսեք, մասնակցել էլ կա, մասնակցել էլ կա։ Դու պետք է գնաս ամեն տեղ ինչ որ բան բերելու։ Եթե գնում ես ուղակի որ գնաս, այդ ուրիշ բան է։ Այսինքն ինչ ենք մենք ուզում բերենք բրիքսից։ Ես դեռ 6 ամիս առաջ ասում եմ, մենք պետք է ավելի շուտ դիմենք բրիքս, քանի Ադրբեջանը չի դիմել։ Մենք չդիմեցինք Ադրբեջանը, Թուրքիան դիմեցին։ Վաղը մյուս օրը, երբ որ աշխարհի փոփոխությունները կգնա այլ ուղությամբ, եւ Հայաստանը կուզենա գնալ դեպի բրիքս, ունենալ է դեր իր հայաբաժինը, այսպես ասած, հա։ Այդ երկրները սաբոտաժ են անելու։ Մինչդեռ Հայաստանը ավելի մեծ շանսեր ուներ բրիքսի հետ աշխատելու, ինչուհետև մեր առևտրային առաջին գործընկեր ՌԴ-ը ԵԱՏՄ-ն է բրիքսի անդամը, երկրորդ, երրորդ գործընկերներ Արաբական Միացյալ Էմիրություններ, Իրանի Իսլամական Հանրապետություն, Հնդկաստան, Չինաստան, դրանք են։ ԵՄ-ին մենք վաճառում ենք բանը, պղնձամոլի դենայինի բանը, հումքը։ Ինչ ենք վաճառում ԵՄ-ին ուրիշ։ Թող ասեմ։ Հա։ ԵՄ-ի Եվրախորհրդարանի բանաձև։ Այո, թարմ օրինակ է։ Եվ դա արվում է COP29-ից առաջ։ Այո, ինչու՞։ COP29-ը լավ առիթ է ճնշել։ Երեք հետևել եք, ահագին կորստ է։ Այո, ճնշել։ Մի հարց էլ դա է, այս կորստյունն ինչ է վկայում։ Դա նրա մասին է, որ Լեռնային Ղարաբաղի խնդրի ձեր որ մենք Հայաստանում չենք խոսում, թե չի նշանակում, որ աշխարհում չեն կարող խոսել, եւ աշխարհում խոսում են։ Շատ լավ է։ Դեմ առ պետքա Հայաստանն է խոսի։ Դեմ պետքա Հայաստանն է խոսի։ Որտեղ նայեք, երբ որ մեր միջազգային գործընկերներին հասցեն ասում, չէ՞ ասում, շատ լավ բան, ճիշտ եք ասում։ Բայց ձեր կառավարությունը թող բարձրաձայնի։ Ճիշտ եք ասում, բայց դուք օրակարգ չունեք այդպեսի։ Դու չես կարող հորիզոնական մակարդակ։ Թե կառավարության ձեռքին այդ խաղաղության օրակարգն է։ Դրա մեջ դա դեռ խաղաղության օրակարգի մաս է։ Բայց ես ժողովրդին ինչ անենք մենք, լավ է, 150,000 ժողովրդին ինչ անենք։ Խաղաղության օրակարգի մաս է, թե ժողովրդը գնա խաղաղ ապրի Լեռնային Ղարաբաղում, մենք էլ խաղաղ էստեղ ապրենք։ Ոչ մենք պահանջ ունենանք, ոչ իրանք, ոչ նրանք, ոչ նրանք։ Եվ դա կապ չունի Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ։ Հայաստանը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը վիճարկում, հա՞, չի վիճարկում։ Այն ժամանակ էլ չէր վիճարկում։ Ժողովուրդը ունի իրավունքներ իր հայրենի բնորանում ապրելու։ Այդ ժողովուրդը ունեցել է ինքնավարություն այնտեղ ապրելու։ Այդ խնդիրը սկսվել է ինքնավարությունը վերացնելուց։ Հիմա իրենք ինչ են ասում, ասում են սովետական քարտեզով անկլավներ կա, տվեք, չէ՞։ Բայց սովետական նույն քարտեզով ինքա լղիմ կա, դե տվեք, լղիմը վերադարձրեք, ոչ չեք վերադարձնում։ Ուր է Հայաստանի տեքստը դրա մասին։ Դե, տպավորություն կա, որ մենք սուս մնանք, թեմաները փակենք,
կպրծնենք բանկը գնա կանցնենք չի լինել այդպես եւ չի եղել ես ձեզ օրինակ եմ բերում մեր խորհրդանը վավերացնում է համազատման կանոնակալ իրաց խորհրդանը խումբ է ստեղծում Հայաստանն անվանելու արևմտյան ադրբեջան եւ այստեղ վերադառնալու համար հիմա եթե դա նորմալ է եղավ դե դուք էլ արիք չես ադրբեջանում դեռ նշաններ չկան վավերացման պրոցեսի բացարձակ որևէ պրոցես չկա փուխտը ստորագրել են եւ վավերացման ներպետական պրոցես չի գնում Plus դրան կանգի դադարել է նաև այդ ապաշրջապակման հանձնաժողովների շփումները։ Որտեվ Մհեր Գրիգորյանը փոխվարչապետը հայտարարեց, որ կոմպրոմիս չունեն։ Նայեք, քարտեզ չկա, որի շուրջ Ադրբեջանը ուզում է համանազատում անել։ Համանդրական դատարանը վավերացրել է կանոնակարգ առանց քարտեզի։ Բա այն ժամանակ, երբ շփվում էին այդ կոմպրոմիսը կար։ Չէ, այն ժամանակ կար հարց, որ պետք է Ադրբեջանին տալ 4 գյուղերը, վերջերս մին տվեք։ Տվեք։ Արագացրեք, տվեցին հետո։ Իրենք կոնկրետ հարց ունեն, իրենց հարց լուծին ու ասին գնացեք դե բարի գիշեր ձեզ խոսանք։ Որը հիմա ինչ ենք անում։ Մենք երբ որ այդ 4 գյուղերից պետքա դուրս գայինք, մենք պետքա սեղանի վրա դնեինք, պահանջ, որ մենք դուրս ենք գալիս, դուք էլ խոսեր ենք սա մասին ձեր։ Հա։ Դուք էլ Տավուշի ձեր օկուպացված տարածքից դուրս եք։ Շատ լավ։ Դա չի եղել։ Հայաստանը հիմա իր Բայդենի նամակագրի։ Իր պայմանավորվածության պարտավորությունը կատարել է, վավերացրել։ Այո, վավերացրել է։ Դե կա դրա մեջ տրամաբանություն, որ մենք արել ենք մեր։ Կա, որովհետև բան ենք ստորագրել, պետքա շարունակենք այդ process-ը, բայց ինչ պետք է անի։ Բայց ես այլ բան եմ վիճարկում։ Ստորագրել ենք ինչ առանց քարտեզի։ Ինչ ենք ստորագրել, այսինքն ինչի մասին է դա, ինչ քարտեզով, մնացած սահմանները ինչ քարտեզներով ենք համանազատելու, որը որ Ադրբեջանն ուզի։ Չէ, ի՞նչ բան է, էլի։ Այսինքն Հայաստանի կառավարության պատկերացումը, թե ինչպիսին է իր պետության տարածքը։ Պետք է կծված լինի այդ փաստաթղթին թե ոչ։ Համանդրական դատարանը կառավարության ներկայացին չի ասում եղբայր։ Այս կանոնակարգը տեխնիկական հարցեր է, բերել եք, որ ուզում եք համանազատում անել։ Բաղանիս, Այրում, Գիրանց եւ այլն, դա տեսնում ենք։ 74 թվականի ԳՇ քարտեզով տվել եք, հասկացանք։ Բայց մնացած ինչ քարտեզով եք անելու։ Ասեք։ Գիտա, բոլորը վերաբերելի տոպոգրաֆիական, այդ ո՞րն է բոլորը վերաբերել։ Այդ դիտի շարտեզները, ո՞վ է տեսը, ո՞վ է տեղյակ։ Ինչ իրավական ընդհանրակարգերով է ՀՀ զինված ուժերը դուրս եկել այդ տարածքներից։ Ո՞վ է այդ հրամանը տվել։ Ինչի ինչով է առաջնորդվել որ հրամանը տվելա։ Այնքան հարց է բացվելու, չեք պատկերացնում։ Հա։ Ինձ ասում են մենք մի քիչ անգամ ժամանակը չհաշվել ենք, բայց Ես այդ հարցը պիտի տամ ու խնդրեմ, որ դրան մի քիչ այլ ռակուրսով դիտարկել, որովհետև ես նախընտրական խմորման հոտ եմ առնում այդ բանավի ընդհանուր բանավեճից, որի մեջ տեղավորվում է նաև Էդմոն Մարուկյան խորհրդարանական ընդդիմություն արչակատոմը, ինչողի վրա է դա տերվում։ Իրենք ասել են ուզում ենք Նիկոլ Փաշինյանին հերացնենք։ Հա։ Մենք հերաշում ենք Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը, դուք եք կրկնապատկում։ Առաջի քայլերը, եթե ուզում եք հերացնել, պետք է ուրեմն նախագահները դուրս գան քաղաքականությունից եւ ապագա, երբ որ կլինի ընտրությունը, հիմա նախընտրական որևէ բան չկա, այսինքն 26 թվականին։ Այդ ժամանակ կունենանք ընտրություն, որտեղ բոլորը հավասար են։ Բայց եթե նախկին նախագահները մասնակցում են ընտրություններին, Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը ինչքան են տվել, 15% տվեցին, չէ՞, վերջի բանով։ Կդառնա 40, օրինակ։ Իրենց ներկայությամբ ինձ մասնակցում։ Դրա մասին է։ Չէ, որևէ կռիվ, որևէ բան չկա, այսինքն խնդիր չունենք ես որևէ մեկի հետ։ Քաղաքական համակարգի առողջացման մասին է։ Ոչ ոք չի դիող մասնակցելու, ես չգիտեմ, ես մասնակցելու, մեկ ոչ մի բան չգիտենք։ Բայց հարց են բարձրացրած, ասում ենք մենք Նիկոլ Փաշինյանը հերացնենք։ Դե հերացնելու համար պետք է առաջինը իրանք հերանան, որովհետև մենք ունենք 21 թվականի ընտրությունների փորձը, թե ոնց հա տեղի ունեցել, ինչ հա եղել։ Ինչ են իրանք արել։ Ուրիշխանությունը հավաքել է 54% ձայն։ Եվ մենք ունենք նման միահեծան իշխանություն։ Մենք ես խոսում եմ Արթուի հետ, որը լավ գիտի հայկական խոհանոցը։ Այո։ Քաղաքականությունը շնչում է այնտեղ, որտեղ փողը է։ Ճիշտ է։ Հիմա փողն այդտեղ է։ Այդ ի՞նչ փող է։ Ի՞նչ փող է։ Ապորինի փող։ Ո՞վ է հարցրել։ Մի օր պենի Ապորինի փողը։ Այսինքն եթե իրանք ուզում են ասեն, որ փողը ստեղ եկեք ստեղ, այդ հեղափոխությունը եղելա, որ այդ փողը եթե ուզում եք քաղաքականության մեջ գործ անել, ուրեմն պիտի այս փողով արվի, ուրիշ փող չկա։ 21-րդ դարնա եւ նոր տեխնոլոգիաները։ Օրինակ ինձ փող պետք չի, որ ես իմ YouTube-ի ալիքով խոսամ ու ես խոսում եմ։ Ինձ չեն հրավիրում իրանց եթերներին, իրանց ԶԼՄ-ին, ես իմ հնարավորությունը օգտագործում եմ։
Et փողով թող ոչ մեկին չվախեցնեն, չխեղճացնեն. Et փողը ապօրինի փող է, et փողը պետք է վերադառնա մեր ժողովրդին, պետական բյուջե, եւ et փողով թող ոչ մեկին, այդ փողով են դաշտը պահում անապատացրած։ Եթե թող չփողվեն, ըհը, et անապատի վերացման մասին է խոսքը գնում։ Et անապատը գործող իշխանությանն էլ է ձեռնտու։ Հիմա ի՞նչ պետք է մենք նստենք իրանք պասելով խաղը։ Չի լինելու նման։ Մի թողեք խաղը։ Դե չենք թողնում։ Հենց հիմա չենք թողնում։ Ես գնացել եմ, ասի նոր չենք թողնում։ Չեք թողնում, ասում եք դուք գնացեք։ Բայց դա ենք ասում։ Չէ, ես միամիտ չեմ որ իրանք չեն գնալու։ Բայց այս քննարկումը բերում է նրան, որ մեր ժողովրդն արձանագրում է, որ նրանք օպոնենտները չեն իշխանության։ Եվ պետք չի նրանց հետ գալուց վախենալ գնալ Նիկոլ Փաշինյան ընտրել։ Այս քննարկումը դրա մասին է։ Թե չէ մենք միամիտ չենք, ես գիտեմ որ Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը դուրս չեն գալու քաղաքականությունից։ Բայց նրանք մնալու են բարիերի տակ հաջորդ ընտրությունների ժամանակ։ Տեսեք, մենք գիտենք հա, մենք գիտենք նաև, որ այդ քաղաքականության մեջ մնալը նաև ինքնապաշտպանական ֆունկցիա է։ Բնականաբար, բնականաբար, բնականաբար։ Դուք առաջարկում եք հրաժարվել ինքնապաշտպանությունից։ Ես առաջարկում եմ ինքնապաշտպանական բնազդից ելնելով թողնել, որ դաշտը առողջանա։ Դաշտի առողջացումը կբերի բոլորի ինքնապաշտպանական բնազդի։ Ինչու՞ պետք է դաշտի առողջացումը, չեմ հասկանում։ Շատ լավ, պետք չի մեզա պետք, մենք շառնակում ենք մեր ժողովրդին, այդ խոսակցությունը ժողովրդի հետ է, իրանց հետ։ Մեր ժողովրդին բացատրել, որ ժողովուրդ ջան, մի վախեցեք, իրանք այդ գալու հնարավորություն չունեն եւ չեն ունենալու։ Իշխանությունը ձեզ մանիպուլացնում է, իրանցով կրկնակի ռեյտինգ ստանում։ Պարզա չէ, որ իմ ինտերվյուի արդյունքում Քոչյանը դուրս չի գալու քաղաքականությունից։ Բայց իսկ քննարկումն ինչի՞ է մարա։ Մեր ժողովրդին է սա շատ պետք։ Թե չէ, ես բան այդքան բան չունեմ, միամիտ չեմ, որ մտածեմ, որ բան է, էլի, հեսա մենք քննարկենք, քննադատենք, իրանք եկ ասեն դե լավ, մենք դուրս ենք գալիս։ Ինչքան է մամա։ Ավարտում ենք։ Ընտրություն թե արտահերթ։ Ես չեմ տեսնում արտահերթի որևէ նորույթը։ Անավանդ որ խորհրդարանական ընդդիմությունը չի ուզում։ Չէ, խորհրդարանական ընդդիմությունը չի ուզում արտահերթ ընդդիմություն, չի կարող լինել արտահերթ ընդդիմություն։ Իրանք ինձ մանդատներից չեն հրաժարվում, ոնց կլինի։ Մարդիկ կոմֆորտի մեջ են, հասկանում են, որ հաջորդ խորհրդանում չեն լինելու, փախում են այդ մանդատները։ Մի պահ Սրբազանին օգնելու այդպիսի քայլ։ Դե Սրբազանի շարժումը կարող էր բերել արտահերթ ընդդիմություն։ Այդ միակ բանն էր, որ նա կարող էր անել, ես ասեմ։ Ընդդիմությունը։ Սրբազանի շարժումը կարող էր պարտադրել խորհրդարանական ընդդիմությանը, որ գնային արտահերթ ընդդիմություն։ Չգնացի։ Բայց չձևավորեց այդպիսի օրակարգ։ Նրանք ձևավորեցին impeachment-ի օրակարգ։ Ո՞վ պետք է ձևավորի։ Սրբազանը գնաց խորհրդարանի շեմին կանգնեց, ասել չէ, Սրբազանը դիմեց խորհրդարանական խմբակցությանին, որ impeachment-ի գործընթաց սկսեն, որից նրանք հրաժարվեցին, որտեղ այդ ամբողջ խորհրդարանի ֆրակցիաները, երկու ֆրակցիա հրաժարվեց ստորագրել փաստաթղթի տակ, որը Նիկոլ Փաշինյանի impeachment-ի մասին է։ Պատկերացնու՞մ եք։ Մի ինդիմություն, որ այդքան սուր է, այնպես մարգինալ է, վախեցան impeachment-ի փաստաթուղթ ստորագրել։ Էս են իրանք։ Ինչն է դրա պատճառը։ Համագործակցության մեջ է։ Համագործակցության։ Բանը, փակ շրջանը ընդդիմություն են աշխատում։ Էտա, այս ուրիշ բան չեմ տեսնում դրանք։ Նա, այստեղ կանգ առնենք, չմոռանանք որտեղ են կանգ առել։ Շատ լավ։ Հաջորդ շաբաթ։ Էդմոն Մարուկյան, Լուսավոր Հայաստան Կուսակցության նախագահ։